Ո՞նց է գալիս։ Շատ լավ եմ։ Բաղ դուրս ենք չէ գրվում։ Այո, Ալիս, քեզ դուրս են գրում, բայց երեխային դեռ ոչ։ Այսինքն, ինչ է նշանակում դուրս չենք գրում։ Ինչ-որ բան է եղել, բարդություններ կան, ես պետք է հիմա գնամ երեխան կերակրեմ, գրկեմ։ Ինչ է եղել, լավ չի երեխան։ Հանգստացեք, Ալիս, ոչ մի վտանգավոր բան չկա։ Որ թույլ տաք, ես կբացատրեմ։ Մենք ձեզ դուրս ենք գրելու, բայց երեխան մի քանի օր կմնա մեզ մոտ, որպեսզի պարզենք, որ առողջական խնդիրներ երեխան չունի և կյանքին ոչ մի վտանգ չի սպառնում։ Սա անում ենք, որ հետագայում էլ ոչ մի բարդություն չլինի։ Մի քանի օր կմնա երեխան մեզ մոտ, հետո կտանենք։ Լավ։ Այդ դեպքում ես էլ տուն չեմ գնա։ Հանգիստ եղեք, Ալիս, և գնացեք տուն։ Իհարկե անընդհատ գալու եք հիվանդանոց, որպեսզի երեխայի կողքին լինեք և գրկեք, կերակրեք երեխային։ Մենք մոր և երեխայի կապը չենք խզում, ընդհակառակը, երբ դու կլինեք երեխայի կողքին, նա ավելի շուտ կկազդուրվի։ Ես մտածում էի, որ վաղը տուն ենք գնալու, որ ամեն ինչ լավ է։ Հենց այդպես էլ կա։ Մի քանի օր կմնա մեզ մոտ, ճիշտ հասկացեք ինձ, դուք հիշում եք չէ, որ երեխան ժամանակից շուտ է ծնվել։ Բարի գիշեր։ Ոչ մի բան չես ուզում պատմես մեզ։ Դավոյի հետ տանը առանձին կխոսեմ։ Դու հասկանում ես, որ մենք էլ ենք անհանգստանում։ Մենք էլ ենք քեզ փնտրե։ Արտուր, ես շատ շնորհակալ եմ ձեզ, որ մտածում եք իմ մասին, անհանգստանում եք, բայց հիմա ուզում եմ տուն գնամ։ Ուզում եմ հասկանամ, նորմալ չես։ Ասում են, այդքան էլ չէ։ Ու հիմա կատականելու ժամանակ ես գտել։ Սեդա դու մի ամբողջ օր անհետացել էիր, մենք ընկած քեզ էինք փնտրում։ Ու հիմա վերջապես եկել ես, կանգնել ես դիմասներս, ոչ մի բան չես խոսում, ասում ես գնում եմ տուն։ Խոսա, հասկանանք ինչ ա եղել, որովհետև իմացել ենք ով ա քեզ տարել ու ինչ ա եղել։ Գոնե մանրամասներ ասա իմանանք։ Նորմալ ա չէ, որ մեր մոտ հարցեր ա առաջանում։ Ռավ, նորից եմ ասում, ես շատ շնորհակալ եմ ձեզ, բայց ես հիմա ստեղ եմ, ամեն ինչ նորմալ ա իմ հետ, էլ հարցեր չկան, չէ՞։ Գնանք, Դավո։ Ուշադիր լսում եմ։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ինչի քնած չես։ Դե, որովհետև դու տանը չես։ Ես վերջին անգամն է, որ առանց զգուշացնելու տեղաշարժվում եմ։ Հավատացի։ Հավատա, հեսա հասնում ենք։ Հաստատ։ Հենց Ցյուրիքը հասավ տուն, իմացի ես եմ ասել։ Լավ, ուրեմն սպասում եմ Արտուրին։ Սպասի, ոնց հասկանում եմ, իմ վիճակը շատ լուրջ է։ Սպասում եմ։ Ես ինչ օրի ենք ասե։ Էլ ասում ես, ու ամենավատը գիտես, որ նա ես ամեն ինչի մեջ, որ ոչ մեկ մեղավոր չի, որ ինչ-որ մեկին գոնը մեղադրենք։ Հհհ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 հ
ընդունեցեք սիրունս։ Լավ ենք։ Գերակրեցի երեխուն եկա, հիմա ուզում եմ քնեմ։ Լավ էր, չէ։ Լավ էր։ Մոտը չի դեռ։ Չէ։ Դե մի քիչ համբեր եք կամ երկուսիդ էլ բերեմ տուն, ու մեկ էլ միշտ հիշի, որ քեզ շատ եմ սիրում։ Ես էլ։ Սեդ, ամբողջ ճանապարհին ոչ մի բան չեմ ասել, բայց հիմա էլ չեմ կարող չասել։ Մենք պետք է իրար հետ շատ լուրջ խոսանք, ու եթե դու էլիք ես շարունակելու ես սենս պահելու, ամեն անգամ ինձ իմ տեղն ես ցույց տալու, ավելի լավ կլինի, որ ես ուղղակի գնամ։ Դավո, խնդրում եմ։ Սեդ, ես փորձում եմ քո հետ ընկերական լինեմ, ու մի շրջան էդ մեր մոտ լավ ստացվում էր, բայց երևի իմ ուքո մեջ մի հատ տարբերություն կա, որ ինչ ուզում ա լինի, այդ տարբերությունը երևի երբեք էլ չի վերանա։ Դու միշտ ինձ որպես աշխատող ես տեսնում, դու մտածում ես, որ ես իրավունք չունեմ խառնվեմ քո կյանքին, քո փոխարեն որոշում ներկայացնեմ, բայց կներես, որ ես քեզ ուղղակի աշխատանքային օբյեկտ չեմ տեսնում, ես քեզ նույն հարթությունից եմ նայում, իսկ դու ինձ լրիվ ուրիշ աստիճանի վրա ես դնում։ Դավո, կլինի խոսենք։ Հիմա ինչ սենց սպասեմ, մինչև քո սխալի ընդհատությունները վերջացնես։ Սխալ։ Լավ, եթե սխալա, ուշադիր քեզ եմ լսում։ Բացատրի, հասկանամ, այդ ոնց ա լինում, որ դու տնից դուրս ես գալիս, անհետանում ես։ Ես բոլորին խառնում եմ իրար, հիմար դրության մեջ եմ լինում, ու դու վերադառնում ես ու ասում ես, որ ընդամենը դուրս է եկել զբոսնելու։ Ինչի ես պիտի ամեն անգամ նստեմ ու փորձեմ քո հետ ինչ-որ բան քննարկեմ։ Ամեն անգամ ես նույն պատմությունն ա, ու ոչ մի բան չի փոխվում, Սեդա։ Ես շարունակում եմ քո համար նույն դիրքում մնալ։ Դավո, խնդրում եմ, ինձ լսի։ Հիմա ամենակարևոր բանը, որ քեզ ուզում եմ ասեմ, այդ կներես ինձ։ Կներես, դու ամեն անգամ ապացուցում ես, որ հավատարիմ ես մեր ընտանիքին, որ պապան քո արցում չի սխալվել, բայց ես նույն ձևով չեմ պատասխանում քեզ։ Կներես, եթե առանց մտածելու քեզ վիրավորել եմ։ Երդվում եմ, էլ առանց քեզ ասելու ոչ մի քայլ չեմ անի։ Ես չեմ ուզում դու գնաս, ուզում եմ մնաս։ Սե դու հիմա ես էդ տենց ասում, քանի դեռ ես ու դու մենակ ենք, իսկ վաղը արտակը նորից կհայտնվի, ու իր սրտաճմլիկ պատմություններով քեզ իր կողմը կտանի, ու դու լրիվ ուրիշ բան կասես։ Արտակը էլ չի գա։ Հա, ես վստահ եմ, որ չի գա, որովհետև վաղը ես անգամ իրա երեսին չեմ նայելու, որովհետև ես արդեն համոզվել եմ, որ արտակը ոչ մի հիվանդություն էլ չունի։ Ուրեմն դու ճիշտ ես, արտակը ինձ խապում է։ Ես հենց հիմա կսատկացնեմ այդ անասունին։ Չէ, խնդրում եմ, ոչ մի բան պետք չի անել։ Ես փակել եմ իր աճը, խնդրում եմ, դու էլ մոռացի։ Տես, խոստովանում եմ, դու ճիշտ էիր, հա, ես սխալ արեցի, որ իրան հավատացի, ինքը խաբում էր ինձ, բայց ես իր հետ կապված աճը փակել եմ, ու այդ իմ կյանքի ամենաճիշտ որոշումներից մեկն էր։ Սեդա, դու ոնց ես պատկերացնում, որ ես ամեն ինչը իմանալով պիտի թողեմ, որ դա հանգիստ ապրի։ Դավո, դու ավելի լավ ա ինձ ասա, ներում ես ինձ թե չէ։ Չէ, Սեդա, ավելի լավ ա դու ինձ ասա, քո տնից բացակայել այդ արտակի հետ կապ ունի, որովհետև ես գնալով համոզվում եմ, որ դու տնից կորել ես հենց այդ արտակի պատճառով։ Արդեն ասացի, որ չունի։ Սեդա, ես քեզ չեմ հավատում։ Երբ որ կորոշես, որ իմ հետ անկեղծ լինելու, այդ ժամանակ ես ամեն ինչի մասին կմոռանաք։ Ախր, այդ ինչ կարևոր ա։ Սեդա, քո հետ կապված ամեն ինչ իմ համար շատ կարևոր ա։ Երևի շատ բան ասեցի։
հիմա տեղում եմ արդեն։ Բարելույս։ Ես ծնող դառնալը վրա լավ ազդել։ Երբեք այս ժամին ինքնուրույն չես արթնացել։ Արի պատճեմ։ Այսօր են գալիս։ Հատիկի Նինա, այսօր։ Բարելույս։ Բարելույս։ Դու ստեղ ես, ո՞նց ես։ Նորմալ ամեն ինչ։ Այ ապրես դու։ Իսկ պատրաստ ամեն ինչ։ Ապրես դու։ Արտուր բա երբ ենք գնալու, մեր գոքորին տուն բերենք։ Դու կանջան կմնաք տանը, կպատրաստվեք, նորմալ կպատրաստվեք, ես ու Ռաֆը կգնանք։ Այնենց պետք է պատրաստվեք, որ անմոռանալի լինի, որտեվ տղես է գալի տուն։ Տղես։ Լավա չէ հնչում տղես։ Շատ։ Հա, բայց ոնց որ քերին քնած ա մնացել։ Չէ, քերին վաղուց դրսում պատրաստ քեզ ա սպասում։ Ես ինչ անշոտ ա գալիս։ Հա, շատ անուշոտ ա գալիս, բայց ծյոց անուշը դժվար չէ, մեզ հիմա ես տորցիկից տա։ Ամեն ինչ պատրաստա, մնումա թորնի կզգա։ Լավ, ես գնացի, ծաղիկներն էլ շուտով կբերեն։ Գնացի։ Լսեցի, հա։ Ես երբեք ծյուրիկին ես կան երջանիք չեմ տեսել։ Արի Անուշ ջան, ինչ ես կանգնել։ Մաշ, այսքան փոքր դեր ենք, թե ինչ ես Ինչ եղավ, ինչ ես վախեցած։ Վախեցած չեմ։ Արի խաղանք։ Չեմ ուզում։ Միատ վերցրում։ Չեմ ուզում ասեցի։ Լավն էի, բացառություն եմ անում, ես եմ քո տեղը վերցնում, մի րոպե։ Սոնց ենք միատ անում, այս եմ ուզում։ Ես ինչ վատ կարտա անգել քեզ։ Հերումն արա ինձանից։ Ու այդ ձեր երեխեքին բոլորին ասա, որ ինձանից հերումն են, հասկանում ես դու, արա։ Բա չես ուզում իմանաս ինչ կարտա անգել։ Չես հասկանում, ապեր չէ, չեմ ուզում։ Բայց շատ վատ կարտա է, հաստատ քո հետ մետ վատ բանա լինելու։ Մարլա պետքան մի վախեցի, ապեր նայ, հիշում ես չէ, ես գուշակ չեմ, ես ֆոկուսնիկ եմ, գուշակ չեմ, ֆոկուսնիկ, հիշում ես չէ, ֆոկուսնիկ։ Ալո։ Ալո։ Ասա տեսնեմ այսօր ինչ տրամադրություն ունես, որ ասելիքս սկսեմ ասել։ Հերիքա փիլիսոփա ես։ Ասա տենա միշտ կա։ Ախպեր Սեդան չկա։ Ֆոն Սեդան չկա։ Տենց, գնացի տուն, տեսա դուռը բաց է, փախել է։ Չկա Սեդան։ Հասկանում ես ինչ ես խոսում, արա։ Տարածքում մնա, տեղ չգնաս, հիմա գալիս եմ։ Լավ։
Ո՞նց է։ Ընտիր։ Դե պատրաստի, որ շուտով դու ելես այդ վիճակում հայտնվելու։ Փորձ ձեռք բեր։ Էս դու դարձար պապա, ինձ էլ արդեն խորհուրդներ ես տալիս, հա։ Լսի, ասում եմ, կարող ա երեխուց հետո քեզ արդեն ոչ թե Ցյուրիք ասեմ, այլ Արթուր Մալայան։ Յա դե լավ, մի սկսի։ Համել ես քեզ ավելին ասեմ։ Պուճուրը որ մեծացավ, մենք իրան էլ գոքոր չենք ասելու։ Միանգամից ասելու ենք կոպեր։ Դե գնացինք, որովհետև գոքորը մեզ է սպասում։ Գնաց։ Աշոտ, ես ստեղ եմ, բաց դուրը։ Աշոտ։ Սարել, ապրես։ Բայց տղես ուրա, ուրա մեր հերոսը։ Երեխան մեր հետ չի գալու։ Ոնց, բա ասեցիր արդեն դուրս եք գրվում։ Արթուր, ես հեռախոսով չասեցի, գիտեի ոնց ես արձագանքելու։ Ալիս, բայց… Ամեն ինչ լավ է, նորմալ է ամեն ինչ, ուղղակի պետք է մի քանի օր էլ մնա, ապահովության համար։ Ինչ թվում էր տուն ենք գնալու։ Որ երեխան չի գալիս, ես էլ չեմ ուզում գամ։ Դե եթե կարիք կա, ուրեմն թող երեխան մնա, կարող ա՞ Ալիսին էլ թողնենք այստեղ Ցյուրիք։ Մենք գնում ենք տուն բոլորս։ Ավելի լավ է մնամ։ Ալիս, մենք տուն ենք գնում։ Տանը մենակ երեխուն չեն սպասում, երեխուն մամային էլ են սպասում։ Համել, եթե հիմա չգնանք, ես վստահ եմ մի քանի րոպեից Անին ու մաման ստեղ են լինելու։ Մաման ու պապան էլ։ Լավ է, դեպքում երեխուն տեսնենք նոր, լավ։ Ոնց ասես։ Ես սպասում եմ։ Ja, ես ովքեր են գալի։ Ես գնամ։ Ես էլի պսպսում էիք։ Բա հիմա ում մասին։ Մեր ես գնամ, հա։ Բայց ձեր երրորդ ուրա հն համեստիկը։ Աշոտ, ոնց որ ես վերջերս շատ ես, հա, հետաքրքրվում Անիով։ Չեմ հետաքրքրվում, ուղղակի հարցնում եմ, տենամ ուրա, ոնց ա։ Մեր ես գնամ, հետո կխոսանք, հա։ Ու ինչի ես քեզ ինձ պահում։ Ոնց։ Հազիվ նորմալ շփվում ենք, ընկերություն ենք անում։ Այն ժամանակ դու էլ էիր Ռաֆի ու Ցյուրիկի հետ շփվում։ Ճիշտ ես, այն ժամանակ, հիմա էլ չէ, ու դու էլ մի շփվի սրանց հետ։ Հա, չես շպվում, բայց անընդհատ Անիի մասին ես հարցնում, ինչ հետաքրքիր է։ Տունացի, հա, արագ, Անի, Անի, ինչ Անի է, ինձ ոչ մի Անի էլ չի հետաքրքրում։ Անի,
Maș, pucicnere morața. Doi astea spasi, ies ima că gam, la? Voci mi-te-ți ce gânați. Es Marian, ci? Բարև, Պուճուր։ Չես լսում, բարևում եմ։ Անին ասելա, որ քեզ չբարևեմ։ Այդ արդեն հասկացա։ Գնա, Անին քեզ չի սիրում, Անին Ռաֆին ա սիրում։ Դու լավ ես, դու չար ես, գնա։ Էլի կգնամ, ուղղակի ուզում իմանամ ես ինչ եք նշում։ Պուճուր գոքորն ա գալու, մենք իրան շնորհավորելու ենք։ Ո՞նց գոքորն ա գալու։ Հա, Ալիսի ու Արտուրի պուճուրը։ Ճիշտ եմ լսում, մետ նորից ասա։ Գոքորը ծնվել է, մենք սպասում ենք, որ գա, իսկ դու գնա։ Կոպեր, հա։ Այն ասել է, որ իսկական նոնն գոքորը, իսկ հիմա դու գնա ստեղից։ Չար։ Պուճուրին ես էլ չեմ ուզում գամ տուն։ Լավ, ես չեմ հասկանում, ինչ որ մեկը չկա, որ պապայի մասին մտածի, հմ։ Ալիս, ես գիտեմ, որ քո համար դժվարը, ինձ համար էլ շատ դժվարը, հավատա, շատ դժվարը, բայց բժիշկները խորհուրդ են տալի երեխո առողջության համար։ Պետք է, որ ինքը մնա այստեղ, տենց ավելի ճիշտ է, տենց ավելի լավ է։ Բայց դու իմ հետ գալիս ես տուն։ Դու պատկերացնում ես տանը բոլորը ուրախ սպասում են, որ մենք պետք է գանք։ Էլ մի հատ պատկերացրա պապան իր կենացներով, Անուշ տոտան, մաման, իրանց համով սարքած բաներով։ Այն Մաշոկն էլ եկե, այնքան հարց ա տալի մարդ չի իմանում ինչ պատասխանի։ Ու դու այդքանից հետո չես զնգաս տուն։ Ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ։ Thank you.
Հյուրեր ունես։ Հյուրեր կընդունես։ Իհարկե։ Ինձ բան չի ասում, կարող է ձեզ ասի, երևի ինձ բավականաչափ չի վստահում։ Դավո։ Կամ դու հիմա ամեն ինչ պատմում ես մեզ, կամ մենք մեր ձևով ենք իմանում ամեն ինչ։ Հիմա էլ դուք։ Սեդա, ամեն ինչ պատմի, ոնց ես տնից դուրս եկել, հետո ոնց ես փախել, ու չփորձես ինչ-որ բաներ օրինես, որովհետև մենք շատ լավ տեղեկ ենք ամեն ինչից, այն մարդում ձեռքում դու հայտնվել ես անձամբ մեզ զանգելը։ Ես չգիտեմ այդ ում ձեռքի գործն է, բայց… Բայց պարզվում է դու փակիտակ ես եղել, ուստեղ արդեն ամեն ինչ դառնում է մեծ կինո։ Ռաֆ, մի քիչ առաջ մեր աղջիկը տենց գիտեինք, որ զբոսնում էր, բայց պարզվում է իրան առևանգել են։ Վերջացրեք էլի։ Դե պատմի ամեն ինչ, որ վերջին հասնենք։ Լավ, սենց ձևակերպեմ հարցս, դու Աշոտին տեսել ես, կամ ոնց է քեզ հաջողվել փախնես։ Ես չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում, իսկ փախնելու համար ինձնից մեծ ջանքեր չի պահանջվել, որովհետև Արտակն է ինձ օգնել։ Ինչ, Սեդա, դու նորմալ ես, հերիք չի տանասունին ամեն անգամ փրկես, հիմա էլ ասես, որ քո փրկիչն է, դու ինչ-որ նոր սցենարներ ես հորինում, որ մեր աչքին դրան բարձացնես։ Ես ոչ մի բան չեմ հորինել, ինչ կա էդ եմ ասում, հա ինձ առևանգել են, բայց ոչ Արտակի նախաձեռնությամբ, հակառակը ինքը ինձ օգնելա, որ փախնեմ, եթե ինքը չլիներ, ես ստեղ չէի լինի հիմա, էլ չգիտեմ ոնց ասեմ, որ հավատակ։ Սեդա, ես Արտակին Աշոտի հետ տեսել եմ, ու ինձ պետք չի, որ տողատակեր փնտրեմ, ամեն ինչ պարզ է։ Արտակն անցել է Աշոտի թիմ։ Որ հանդիպենք, ամեն ինչ կբացատրի։ Չէ, խնդրում եմ, Արտակին ոչ մի բան չանեք, հա ինքը ինձ օգնել է, բայց էդ իմ ու իրա գաղտնիքը պիտի մնար, իզուր ձեզ ասեցի։ Լավ արեցիր, լավ, ուշադիր լսի Սեդա, տանն ես մնում, տանից դուրս չես գալիս, եթե դուրս ես գալիս, ուրեմն մեզանից ինչ-որ մեկի հետ անպայման, հասկացար։ Արտուր… Դու ինձ թվում է մեզ լավ հասկացար։ Ինչ ես տենց նայում։ Բայց բրավո, Արտակը բավականին մեծ քայլերով առաջագնում։ Դու էլի քոնն ես, չէ՞ պնդում։ Սեդա, ուղղակի չեմ հասկանում, էդ ոնց է, որ Արտակի խնդրանքները, ասասները ավելի կարևոր են քո համար, քան իմ ասասները, ոնց է Արտակը ավելի կարևոր, քան ես։ Ու էդ ինչից հասկացար։ Ծյուրիկի ու Ռաֆի մոտ շատ լավ պաշտպանում էիր դրան։ Դու ինձ չես հասկանում, ու իրանք էլ ինձ չհասկացան։ Հիմա ուր։ Ես պիտի գնամ, պիտի համոզված լինեմ, որ Արտակի անունը չի բարձրաձայնվի, հասկանում ես չէ, Աշոտը չպիտի իմանա, որ Արտակն է ինձ օգնել։ Սեդա, դու ոչ մի տեղ էլ չես գնալու։ Թող ձեռքս։ Չեմ թողնելու, որովհետև ես ամեն ինչ ինձ արդեն հունից հանում ա, որովհետև Արունս երրում ա, որ տեսնում եմ ոնց ես դրան պաշտպանում։ Դավո, թող ձեռքս։ Սեդա, սպասի, ես ուզում եմ հասկանամ, դու ինչի ես բոլորին հասկանում, ինչի ես ամեն ինչ տեսնում, բացի ամենակարևորից, բացի նրանից, որ ես… Դու ինչ… Ինչ, Դավո, դե ասա, ինչի ես լռում, դու ինչ…